Առաջի հարցը, ինչպես որ ֆինանսների նախարարին տրվեց, պարոն Հարությունյան, նաև ձեզ եմ ուզում տալ, անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ նախ ձեր գնահատականը, որպես վարչապետի աշխատակազմ առհասարակ, ապօրինի տեսագրությունների, ձայնագրությունների եւ նաև դրա տարածման մասով։ Ձեր գնահատականը, հատկապես վերջին դեպքի օրինակով, դատապարտում եք թե ոչ, եւ եթե այո, ապա ինչ քայլեր եք ձեռնարկում նման երևույթները կանխելու ուղղությամբ, սա առաջին հարցն է։ Երկրորդը, ինչ է ձեր համար ազգային ինքնությունը, որովհետեւ տոների եւ հիշատակի օրերի նշման ծրագրերի շրջանակում դուք կարևորել եք սա։ Խնդրեմ, որպեսզի հիմա ներկայացնեք, որն է ձեր պատկերացմամբ ազգային ինքնությունը եւ դրա շրջանակներում հատկապես որ տոներն են, որ կարևորում եք այդ համատեքստում։ Եւ երրորդ հարցը, տեսեք, դուք նշեցիք պարոն Խաչատրյանի հարցերին պատասխան, որ վարչապետի արարողակարգային ծախսերի շրջանակներում է կատարվում։ Միջազգային փորձը եւ նաեւ վերլուծությունները կենտրոնացված են հենց այսպիսի հարցերի վրա, որտեղ ձևակերպում կա։ Ձևակերպման համաձայն դա քաղաքական կոռուպցիա է, երբ որ նման երևույթների ներքո ըստ էության իրականացվում է կուսակցության քարոզչություն, կուսակցության մոտեցումների, գաղափարների, անձանց եւ այլն։ Հիմա ըստ ձեզ ինչպես պետք է տարանջատվի այս երևույթը եւ ինչպես օրինակ ողջամտորեն մենք չենք կարող եզրակացնել, որ դա հենց քաղաքական կոռուպցիայի օրինակ է։ Երբ որ այս կամ այն միջոցառումը, որը իշխող քաղաքական ուժի, ասենք, մոտեցումներն են, ձևակերպվում է հենց այդ հարցի, այդ ծրագրի շրջանակներում եւ ըստ էության ծախսվում են հանրային միջոցները հենց այդ ուղղությամբ։ Չէ՞ որ ի վերջո սահմանադրության եւ օրենքների համաձայն իշխանություն ունենալ չի նշանակում մեկ քաղաքական ուժի ծրագիրը, մոտեցումները, անձանց վրա ծախսել հանրային միջոցները։ Այն պետք է ծախսվի հանրության համար, հանրության բարիքներ ստեղծելու, որտեղ կան նաև տարբեր կարծիքներ, տարբեր մոտեցումներ, այսինքն հավասար վերաբերմունք բոլոր ուղղություններով։ Սա որպես նաև չափանիշ։ Այ ինչպես դուք կառաջարկեք, որպեսզի գնահատվի։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ձեր հարցերի համար։ Առաջի հարցի հետ կապված միանշանակ դատապարտում եմ եւ հրապարակումը եւ տարածումը։ Եւ ես առհասարակ, երբ որ դեռ ընդդիմադիր եղած ժամանակվանից, դա վերաբերեր ընդդիմությանը, իշխանությանը, ես հրաժարվել եմ երբևէ այսպիսի մեթոդներով հրապարակված, արված հրապարակումները մեկնաբանել, որովհետև երբ որ դու սկսում ես այսպիսի երևույթները մեկնաբանել, դու պարարտ հող ես ստեղծում, որպեսզի դրանք հետագայում նույնպես շարունակվեն։ Եվ միանշանակ պետք է համապատասխան մարմինները եւ ատյանները միջոցներ ձեռնարկեն հետագայում նման երևույթները կանխելու համար։ Ճիշտն ասած, ինքնության թեմայի հետ կապված ձեր հարցը այնքան էլ լավ չհասկացա, որովհետև մենք ունենք շատ կոնկրետ երկու միջոցառում՝ տոների եւ հիշատակի օրերի ծրագիր անվան տակ։ Մեկը ավանդաբար 2019 թվականից իրականացվող քաղաքացու օրվան նվիրված միջոցառումներն են, եւ մյուսը մեր ժամանակների հերոս միջոցառումն է, որը արդեն էլի 2000 կամ 18-ից կամ 19-ից աշխատակազմի կողմից իրականացվում է։ Մենք իհարկե ունենք նաև ազգային փոքրամասնությունների հետ կապված ծրագրեր, որոնք վերաբերում են նրանց ազգային ինքնությանը, բայց եթե խնդրեմ ձեր պատասխանի ժամանակ, ռեպլիկի ժամանակ սրան անդրադառնաք։ Ինչ վերաբերում է երրորդ հարցին, ես կարծում եմ, որ այստեղ որևէ քաղաքական կոռուպցիայի երևույթ չկա, որովհետև այն ինչ որ տեղի է ունենում, տեղի է ունենում կառավարության եւ կառավարության ղեկավարի գործունեության շրջանակում։ Եվ երբ որ դուք խոսում եք բոլորի համար հավասար պայմաններ ապահովելու մասին, բոլոր այդ միջոցառումներին մասնակցում են մեծ թվով մարդիկ, հնչում են շատ տարբեր հարցեր, այդ թվում նաև ոչ մեր, այսպես ասած, քաղաքական թիմի համար հաճո հարցեր, եւ ըստ էության այդ միջոցառումների շրջանակում այդ քաղաքական բանավեճը ապահովված է։ Եվ ես չեմ կարծում, որ այստեղ ձեր մատնանշած երևույթներին վերաբերող որևէ երևույթ կա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, նախ գնահատականի համար։ Դա լավ դրական առումով եմ նաև ասում, ազդակ է, բայց կարծում եմ ինքնին այդ տեսագրման փաստը իրավապահ մարմիններին, համապատասխան իրավասություն ունեցող մարմինների աշխատանքի վերաբերյալ է նաև։ Ի վերջո, Ազգային անվտանգության ծառայությունը վարչապետի ենթակա մարմին է կամ կառավարության, հիմա հստակ չեմ հիշում, բայց այնուամենայնիվ սա խոսում են մասին, որ եթե իրենց մասնակցությամբ է եղել, սա ինքնին արդեն միանգամից պիտի պատասխանատվություն առաջացնել, եթե իրենց մասնակցությամբ չի եղել, ես նկատի ունեմ հենց ինքնին տեսագրության փաստը մարդու անձնական կյանքի վերաբերյալ են, էլ այդ ձևի, այսինքն բաղնիք, ննջարան եւ այլ եւ այլն։ Եթե իրենց մասնակցությունը չի եղել, առավել առաջանում է հարց, բա իրենք ուր են, ուրեմն իրենք տեղում չեն։ Եթե կարող են, չգիտեմ, այլ մարմինների միջոցով կամ այլ կազմակերպությունների միջոցով նման բան լինի, որովհետև անձնական տվյալների պաշտպանության օրենսդրության կարևոր առաքելություններից մեկն էլ հենց այս մարմինների գործունեությունն է, որ պետք է որպես պետության անունից պետք է իրականացնեն այդ պատշաճ պաշտպանությունը։ Ինչ վերաբերում է հրապարակմանն ու տարածմանը, տարբեր ասեկոսներ կան, ես կխնդրեի, որպեսզի դրանց վերաբերյալ էլ արձագանք լինի, մասնավորապես կապելով հենց ձեր աշխատակազմում աշխատող առանձին անձանց մասով, եթե դա իրականություն չէ, հստակ արձանագրենք, որ իրականություն չէ, կամ եթե կա բացահայտում, ապա հրապարակենք եւ այդ հրապարակման հետևից պետք է գնան կոնկրետ նաև մարմինները։ Երկրորդ հարցի մասով, տեսեք, դուք եք այստեղ նշել, տոների եւ հիշատակի օրերի ծրագրի գծով նախատեսվել է այսքան դրամ, 202,5 միլիոն։ Ծրագրի նպատակն է տոների եւ հիշատակի օրերի նվիրված միջոցառումների անցկացումը ի նպաստ ազգային ինքնության պահպանման։ Ես այս ձևակերպման ներքո եմ ուզում հասկանալ։ Եթե խոսքը գնում է երկու այս ծրագրի մասին, ու չկա օրինակ մատնանշված, հա, առաջին հանրապետության օր, անկախության օր կամ այլ տոներ, որոնք որ հենց մեր մշակույթի, մեր լեզվի, մեր ինքնության էությունն են, մեր հավատամքի, ապա այս երկուսը կարող են այդ ամեն ինչի մեջ ամենավերջին տեղերում լինել մեծ հաշվով, որտեղ ինքնությունը, ես դրա համար ուզում հասկանալ, ձեր պատկերացած ազգային ինքնությունը բնութագրվում է միայն քաղաքացիությամբ եւ ժամանակի հերոսով, թե ավելի խորը պատկերացում կա։ Եթե կա, ապա ինչու էս ծրագրերի մի նկարագրության մեջ մասնավորապես հենց այդ էությունը չի ներկայացվում։ Եվ վերջապես երրորդի մասով, տեսեք, արդյոք ունեք ցուցանիշներ Նիկոլ Փաշինյանի այս կամ այն միջոցառման մասնակցությունը մարզերում կլինի կամ մայրաքաղաքում կամ խոշոր քաղաքներում, ինչ է նստում մի այցելություն պետական բյուջեի վրա, սկսած անվտանգության ապահովման հսկայական մեծածավալ գործողություններից, ոստիկանական ուժեր, ճանապարհների խցանումներ, բուն միջոցառման վրա կատարված ծախսումներ, ավարտված այն սահմանափակումներով, որ հետո կիրառվում է քաղաքացիների նկատմամբ։ Այ սենց մի ինչ-որ հաշվարկներ կան միջին հաշվով, թե չկա, որովհետև տեսեք, նաև օրենսդրության համաձայն արարողակարգային ծախսումների մեծ մասը գաղտնի է համարվում։ Հետևաբար մեզ հասանելի էլ չէ մեծ հաշվով ըստ դետալների հասկանալ, թե հանրության նկատի ունեմ, հասկանալ, թե ինչ է ծախսվում կամ ինչ է կատարվում։ Եվ ի վերջո, այս միջոցները պետական բյուջեի միջոցներ են, չէ՞։ Օդից բերված միջոցներ չեն, որոնք որ հանրային բարիք պետք է ստեղծեն։ Այ կարող ենք նկարագրել այն հանրային բարիքը, որը, ինչպես նշեցի, վերաբերում է բոլորին, այսինքն հասանելի պետք է լինի եւ հավասար վերաբերմունք լինի բոլորի նկատմամբ։ Ես ամենևին նպատակ չունեմ ասելու, որ վայ, որպես կառավարության ղեկավար ոչ մի բան չպիտի ծախսվի։ Ես նկատի ունեմ, որ այն մեծ ռեսուրսը, որ ծախսվում է, ամենայն դեպս ողջամտորեն, հիմա մենք կարող ենք այդպիսի ենթադրել, որտեղ չկա բացվածք, չկա ներկայացված այս կամ այն միջոցառման վրա կատարված ծախսերի մեծությունը, դրա հանրային էֆեկտը, բարիքը։ Բացառապես լսել ենք մի բան. իշխող ուժը ներկայացնում է իրենց քաղաքական պատկերացումը, իրենց կուսակցական մոտեցումները, բայց հանրային բարիքի տեսակետից չափանիշ, չափորոշիչ չեմ տեսել ես։ Եթե կա, խնդրեմ, որպեսզի հրապարակ։ Դրա համար եմ ասում, որ միջազգային փորձը եւ մեթոդաբանական մոտեցումը ավելի շատ այսպիսի երևույթները վերագրում է քաղաքական կոռուպցիային, վարչական ռեսուրսի օգտագործմանը եւ այսպես շարունակ, էլի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Վերջերս Հետք պարբերականը եւ կայքը հրապարակեց մի հոգեցունց բացահայտում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատանքային ոչ հրապարակային խմբից, որտեղ վարչապետի ստատուսն էր եւ որտեղ հատուկ շեշտադրում կար բացառել վարչական ռեսուրսի օգտագործումը։ Եւ եթե մենք սա ասած լինեինք բաց, հրապարակային, եւ մենք սրա մասին նաեւ ասում ենք, կասեք դե քարոզչական հնարք է, քաղաքական գործիչ է այսպիսի հայտարարություններ անում, բայց այդ հայտարարությունը եղել է եւ այդ արձանագրումը եղել է փակ խմբում, ինչը նշանակում է, որ թե բաց միջավայրում եւ թե փակ մեր աշխատանքային խմբերում մենք առաջնորդվում ենք նույն սկզբունքներով եւ հետեւաբար եւ որպես կառավարություն, որպես գործադիր, նաեւ մեր օրենսդիր մարմնում մեր մեծամասնությունը առաջնորդվում է նույն սկզբունքներով։ Ձայնագրությունների, տեսագրությունների հետ կապված հարցին ըստ էության ես պատասխանեցի, հնարավոր կապերի, առնչությունների մասին եղել են բազմաթիվ հրապարակումներ, եղել են բազմաթիվ հերքումներ, եթե չեմ սխալվում, նաև դատական կարգով կարող է սխալվեմ հիմա, այդ հերքումները եղել են, եւ այստեղ ավելացնելու բան չունեմ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեր կառավարության տարիներին, եթե չեմ սխալվում, 18 կամ 19 թվականին մեր բարձրաստիճան պաշտոնյաների խոսակցությունը ձայնագրվել է եւ հրապարակվել է։ Եւ տեխնոլոգիական զարգացման այս դարաշրջանում ես կարծում եմ եւ ցավոք դա կարող է ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում վատ տենդենսների մասին խոսել եւ վատ երևույթներ ի հայտ գան։ Ես կարծում եմ, որ Ազգային անվտանգության ծառայությունը համապատասխան քայլեր իր լիազորությունների շրջանակում անում է, պարզելու, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Ենթադրում եմ, որ Արշակ Խաչատրյանը, ով ըստ տարածված այդ տեսանյութերի կամ իմիջիայլոց ես որևէ տեսանյութ, կամ նյութ սրա հետ կապված նույնիսկ չեմ բացել, բացի վերնագրերը տեսնելուց։ Ենթադրում եմ, որ Արշակ Խաչատրյանը դիմաց կլինի իրավապահներին, եւ ես իրեն կոչ եմ անում հիմա ժողովուրդ պարբերականը ուղիղ ձայնագրում է, հենց իրեն շատ լավ է, որ դիմել է, վստահ եմ, որ ԱԱԾ-ն համապատասխան կամ համապատասխան կառույցները միջոցներ կձեռնարկեն։ Պարոն Հարությունյան, ձեր թույլտվությամբ նաև, հարգելի գործընկերներ, մամուլում հրապարակումը առերևույթ հանցագործության մասին հիմք է դատախազության համար, որպեսզի սկսի վարույթ, համապատասխան քրեական, կարծես թե դատախազությունը արդեն ձեռնամուխ է եղել նման գործողության, դեռևս չգիտեմ, քննչական մարմինները ստացել են համապատասխան գրություններ կամ համապատասխան գործընթացներ գնում է, բայց այլևս դա իրավապահ դաշտի ոլորտում է, ինքնին հասկանալի է, որ բոլորիս կողմից նման երևույթներ պետք է առանց որևիցե եթեի կամ բայցի դատապարտելի լինեն։ Խնդրեմ։ Շնորհակալ։ Եվ անկախ անձանցից, ցանկացած անձանցից, կներեք, երեք լրագրող ինձ հարց է տալիս, լավ, այն մեկը հոգևորական էր, բայց մյուսը սովորական անձ է։ Մեր համար տարբերություն չպետք է լինի։ Բոլորն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, Հայաստանի Հանրապետության իրավազորության տարածքում է տեղի ունենում դեպքը, բոլորը նույն սահմանադրական պաշտպանությունը պետք է ունենան։ Զարմանում եմ, որ նման հարց է տալիս անկախ ամեն ինչից։ Անկախ ամեն ինչից, անկախ սահմանադրական նորմը չհիշատակեմ, պարոն Մինասյան։ Անկախ խտրականության բոլոր տեսակներից։ Հիմա հարգելի պարոն Մինասյանը բոլորից դատապարտում է պահանջում եւ ճիշտ է անում, բայց մի հատ պետք է մոնիտորինգ անել։ Արդյոք 2019 թե 18 թվականին, երբ որ այն ժամանակ ԱԱԾ-ի տնօրենի պաշտոնը զբաղեցնող Վանեցյանի եւ այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Սասուն Խաչատրյանը հատուկ քննչականի ղեկավարի պաշտոնն էր զբաղեցնում, մենք դատապարտումներ լսել ենք մեր ընդդիմադիր գործիչներից, եթե լսել ենք, ոչ միայն դատապարտումներ, նաև պահանջներ, որպեսզի բացահայտվի այդ ատամնի իրականացված։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, պարոն Մինասյան, ցանկացած քաղաքական ուժ, որը ձևավորում է կառավարություն, որոշակի արժեքային համակարգի շրջանակներում է գործում, եւ դա բնական է։ Ձեր կուսակցությունը ունի գաղափարախոսություն եւ արժեքային համակարգ, որը տարբերվում է քաղաքացիական պայմանագրի արժեքային համակարգից կամ ընկալումներից, եւ նույնը հակառակն է, եւ մենք որոշակի մեր քաղաքական թիմը եւ մեր կուսակցության գաղափարախոսությունը հետևում է որոշակի արժեքային արժեքների, որոնք, շնորհակալություն հարցի համար, կարող եմ հիմա թվել մեջբերում անելով իրական Հայաստանի գաղափարախոսությունից, եւ հետեւաբար մենք համարում ենք ըստ այդմ, որ հայ ժողովրդի ազգային արժեքներն են Հայաստանի Հանրապետությունը, ՀՀ անկախությունը, ինքնիշխանությունը, քաղաքացիությունը, ժողովրդավարությունը, բանակը, Հայաստանի պատմությունը, հայ բանահյուսությունը, էպոսը, հավատալիքները, լեգենդները, առասպելները, հայոց լեզուն եւ գրերը, հայ գրականությունը, ներառյալ թարգմանական գրականությունը, գիտելիքը, գիտությունը, համահայկական ներուժը, հայկական սփյուռքը, հայրենիքը, ընտանիքը, անհատը, հայ առաքելական սուրբ եկեղեցին, հայ կաթողիկէ եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, քրիստոնեությունը, հայ աշուղական, գուսանական, ժողովրդական, դասական, հեղինակային եւ էստրադային երաժշտությունը, հայկական պարարվեստը, հայկական կերպարվեստը, հայկական բեմարվեստը, հայկական ճարտարապետությունը, հայրենի բնաշխարհը իր կենսաբազմազանությամբ, առաջադիմությունը, ազատասիրությունը, ինքնասիրությունը, հյուրասիրությունը, կրթասիրությունը, աշխատասիրությունը, օրինապահությունը, մարդասիրությունը, հարգանքը եւ հանդուրժողականությունը ուրիշ մարդկանց, ժողովուրդների, կրոնների նկատմամբ, տարածքային պատկանելիությունը, համաշխարհային քաղաքակրթությունը, տարածաշրջանային, դասական եւ ժամանակակից մշակույթը, եղբայրական զգացումները եւ հարաբերությունները ՀՀ ազգային փոքրամասնությունների նկատմամբ եւ անքակտելի միությունը նրանց հետ, արտահայտված Հայաստանի Հանրապետության քաղաքացիությամբ, Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների ավանդույթները, կրոնները, հավատալիքները, հայկական խոհանոցը, նյութական եւ ոչ նյութական ժառանգության բոլոր նմուշները, որոնք արտահայտում, պատկերում, նկարագրում կամ խորհրդանշում են հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության վերը նկարագրված ազգային արժեքները։ Պարոն Մինասյան, բոլոր միջոցառումները, բոլոր քննարկումները, բոլոր քաղաքականությունները, բոլոր ռազմավարությունները հենված են այս դրույթների վրա եւ մենք էլ տոները կազմակերպելիս մեր արժեքային համակարգով ենք առաջնորդվում, որը ես քիչ առաջ թվարկեցի։ Ինչ վերաբերում է ծախս մի այցի, այդպիսի հաշվարկ չունենք։ Եվ այդպիսի խնդիր էլ չի դրվել, հետաքրքիր հարցադրում է, մտածենք այդ ուղղությամբ, գուցե իրականացնենք, հասկանանք, թե Հայաստանի Հանրապետության վարչապետի օրինակ այցը Արմավիրի մարզ ինչ է արժենում բյուջեին, բայց այդ ամենը նորմավորված է կառավարության կարգերով, գերատեսչությունեն մարմիններին վերապահովված լիազորություններով սահմանված են, կան դրույքաչափեր, ըստ դրա իրականացնում են այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Ներեք, էլի, բայց այս ծախսի մասով, պարոն Մինասյան, ներողություն, էլի, մենակ մի հատիկ շտկում անեմ, այստեղ դուք ծախսն եք հարցնում, բայց եթե մենք արդյունավետություն ենք գնահատում, միայն ծախսով դա անհնար է գնահատել, որովհետև վարչապետը այցելում է, այո, ասում է, ինչքան է նստում վարչապետի այցը որևէ մարզ, ենթադրենք։ Հետևաբար, եթե մենք ծախս անենք, մարզ, ես նաև շարունակության մեջ հանրային բարիքն եք ասում, բայց դա արդեն արդյունավետության գնահատում, այսինքն նշանակում է մարզի այցելությունից հետո ինչ խնդիրներ է բարձրացնում, ինչ առաջադրանքներ է տալիս վարչապետը եւ ինչ է ունենում արդյունքը։ Որտեղ պարոն Հարությունյանը ասաց, որ հավանաբար առաջիկայում ինչ-որ մեթոդաբանություն կմշակվի։ Պարոն Հարությունյան, իմ հարցը հենց դրան էր վերա։ Ասեցի կմտածենք, մի հատ հասկանանք, այդպիսի բան անում են, թե չէ։ Մտածում եք, որ ինչ անեք առանց լուծում տալու, պետք է մեթոդաբանություն մշակեք, չէ՞ որ։ Իսկ ի նկատի ունեմ պետքա դա անել, թե չէ։ Եթե ազդեցությունների մասին եք ասում, Տիկին Վարդանյանը նշեց, այդ այցերը ինչ նպատակ ունեն, պարզելու։ Դե մեր գնահատմամբ քարոզչական։ Հիմա դուք ասում եք ոչ։ Հիմա դրա համար ասում եմ նկարագրեք չափելի գործիքով, ասեք այս սա է, սա է, սա է։ Դա է ասում։ Մենք եւ մի հատ ամեն այցից հետո պետական ապարատը ստանում է տասնյակ հանձնարարականներ, որոնք վերաբերում են այն աշխատանքներին, որոնք վարչապետը դիտարկել է իր այցերի ժամանակ։ Եւ օրինակ վերջին այցը ուր է եղել։ Վերջին Հովհաննավանք։ Օրինակ։ Նաև Հովհաննավանք։ Հիմա Հովհաննավանքի Հովհաննավանքը հանձնարարությունները տվեք, ինչ հանձնարարություններ որ Հովհաննավանքը ես ավարտեմ, էլի, ես չեմ ուզում դադարեցնեմ այս քննարկումը, որտեղ հետաքրքիր է, բայց արեք վերադառնանք ձևաչափի։ Որտեղ վերջերս ինձ մեղադրում են ձևաչափը խախտելու մեջ։ Ես շատ կարճ, ես շատ արագ ամփոփեք եւ պարոն Հարությունյան, իմ ասածը հենց դա է, դուք թվարկեցիք, որը առանձին թեմա է քննարկելու եւ մեր գնահատմամբ ձեր այդ նշած կոնցեպտը իրականում որևէ առնչություն չունի իրականության հետ, որի անունը դուք իրական Հայաստան եք դրել, բայց անգամ այդտեղ երբ որ դուք թվարկում եք բանակի, անկախության, իմ ասած հենց դա է, բայց այս ծրագրերում ինչու օրինակ առաջնահերթությունը չեն տրվել դրանց, այլ տրվել է օրինակ ժամանակակի մեր ժամանակների հերոսին կամ քաղաքացու օրվան։ Ասենք օրինակ անկախությունը կամ բանակը ավելի քիչ կարևոր են, քան այս երկուսը, թե ուզում եմ հասկանամ չափման մեթոդաբանությունը, ձևը։ Ամփոփեք էլի։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ամեն այս հաշվետվություններին կես տարին մեկ, երբ որ գալիս ենք բյուջեի հաշվետվությանը եւ գալիս ենք հաջորդ տարվա բյուջեի ներկայացմանը, դուք նույն հարցն եք տալիս, ես նույն պատասխանն եմ ձեզ տալիս։ Մենք ունենք բազմաթիվ տողերով, բազմաթիվ այլ գերատեսչությունների կողմից իրականացվող ծրագրեր, եւ ձեր խմբակցության, եթե չեմ սխալվում, ձեր խմբակցությանն ենք պատասխանել, այս պահին չեմ հիշում որ պատգամավորին, թե որ գերատեսչությունը որ տոնի հետ կապված ինչ միջոցառում է անում։ Եվ դուք երևի չֆիքսեցիք իմ պատասխանի մեջ, թե ես ինչ ասեցի։ Նաև այս միջոցառումները, որոնք իրականացվում են այն արժեքային համակարգի եւ ինքնության հետ կապված հարցերով, որոնք դուք նշեցիք եւ որոնց մասին ես խոսեցի։ Այլ հարցեր, Կին Վարդյան, խնդրեմ։ Ես ունեմ, պարոն Հարությունյան, ճիշտն ասած, ես ուզում էի հարցնել տեսչականի հետ կապված հարցերը ձեզ պետք է, այսինքն այս փուլում պետք է ուղղել, եթե որևէ տեսչական մարմնի հետ կապված հարց ունեմ, բայց Իմ ելույթի շրջանակներում են իրենք եկել, մենք պայմանավորվել ենք, որ եթե հարցեր լինեն կոնկրետ սպეციფიկ իրենց հետ կապված, իրենք պատրաստ են պատասխանել։ Շատ լավ, այդ դեպքում ուղղեմ նախ ձեր հարցը, ձեզ ուղղված հարցը տամ, խոսքս ի գործ ծրագրին է վերաբերում, որը ասում է Սփյուռքահայ մասնագետների ներգրավումը պետական կառավարման համակարգում։ Ես ուզում եի իմանալ, օրինակ, այս ի գործի շրջանակում, եթե կա նման վիճակագրություն այս պահին ձեր ձեռքի տակ, եթե ոչ, ապա հետո էլ ուրախ կլինեմ ունենալ, հասկանալ այդ ծրագրի շրջանակներում քանիսն են գալիս Հայաստան եւ զբաղեցնում հենց ղեկավար պաշտոններ եւ քանիսը ուղղակի որևէ պետական պաշտոն։ Տիկին Վարդանյան, շատ կարճ ասեմ, դա իմ զեկուցման թեման չի, Սփյուռքի հարցերով Սփյուռքի հարցերով գլխավոր հանձնակատարը գալիս է զեկուցման։ Շատ լավ, այդ դեպքում ձեր ուղղակի դա որպես աշխատակազմի մաս կազմող միջոցառում մեզ մոտ է նշված որպես ծախս։ Շատ լավ։ Նաև կուզենայի ուղղակի ձեր ուշադրությունը հրավիրել նաև տեսչական մարմիններում ղեկավար պաշտոնների կանանց և տղամարդկանց հարաբերակցության վրա, թվի հարաբերակցության վրա, ուղղակի զուտ որպես ղեկավար ուշադրություն դարձրեք։ Իսկ ինչ վերաբերում է տեսչական մարմիններին, կուզեի սննդի անվտանգության տեսչական մարմնից տեղեկանալ, արդյոք ձեթի օգտագործման ժամկետի մասով մենք ունենք որևէ ստանդարտ սննդի կետերում հասկանալու համար, արդյոք նման ստուգաթուղթ կա, որով ըստ որի սննդի անվտանգության տեսչական մարմինը ստուգում է, արդյոք սննդի կետը ձեթը ինչ ժամկետը մեկ պետք է փոխի եւ այս գործընթացը կարգավորված է թե չէ, բայց մինչեւ պատասխանը լսել ես ուզում էի, ափսոս գնաց պարոն Մինասյան, ուզում էի ասեի, հեչ ի օգուտ իրեն հարց չէր տալիս, որովհետեւ եթե մենք հանրային բարիքը եւ ծախսերի արդյունավետությունը ստուգելու հարց պիտի այստեղ բարձրացնենք, եկեք ստուգենք ընդդիմադիր պատգամավորների արդյունավետությունը, երբ դատարկ դահլիճում գալիս գրանցվում են, գնում են աշխատավարձ են ստանում եւ նիստերին չեն մասնակցում։ Ուզում եմ ասել, այս հարցերը երբ տալիս են, ամեն մարդ թող նախ իր գնահատականը մի հատ ի սկզբանե նայի, հետո այս հարցերը տա։ Շնորհակալություն։ Տիկին Վարդյան, տենց է ալնում, հետո ազգային ժողովի, ընդհանուր ազգային ժողովի բյուջեն են նվազեցնում։ Բայց վերջի հարցը ձեթի հետ կապված, ճիշտն ասած, ընդդիմադիր պատգամավորներ չէ ընդհատի, բայց տիկին Վարդյան, ձեթի հետ կապված հարցը կարծես թե մի փոքր էս ձևաչափից դուրս է, եթե ցանկանաք, խնդրեմ, որտեղ չէ, բյուջե են քննարկում։ Պարոն Մինասյանին թողեցինք, այնքան հարցեր տվեց, ոչ էս տեղից, հիմա տիկին Վարդանյանին արգելում եք։ Պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Պարոն Հարությունյան, պարոն Հարությունյան, ժողովրդավարությունը պահանջում է նաև որոշակի, ասենց ասեմ, վերաբերմունք, որ հետո չասեմ, բալանսավորված, այո, պարզապես ասեցի, խնդրեմ։ Շնորհակալություն, տիկին Վարդանյան, հա, փորձեմ շատ համառոտ, որպեսզի չշեղվենք, պատասխանեմ այդ հարցին, ճիշտ հասկացա, չէ, որ վերաբերում է հարցը ձեթին, որը որ օգտագործվում է սննդի կետերում։ Յուրաքանչյուր սննդի կետում իրանք պարտավոր են ունենալ HACCP համակարգ, այսինքն երբ որ մտնում ենք ստուգման, մենք նայում ենք ձեռքբերումը, ինչ ձեթ է ձեռք բերվել, մինչև օգտագործվածինը, հա, նայում ենք դրա պիտակավորումը, ժամկետները, այդ բոլորը ստուգաթերթում կա, իսկ այն ձեթը, որը որ օգտագործվում է արդեն պատրաստման ընթացքում, դա HACCP համակարգով, այսինքն դա մատյան է, որը որ վարվում է, յուրաքանչյուր սննդի կետը պարտավոր է դա ունենալ, չունենալու դեպքում եւս նախատեսում է տուգանք, իսկ ունենալու դեպքում արդեն մենք հասկանում ենք, թե ինչ ժամանակահատվածում է դա օգտագործվել ու փոխվել։ Եթե դրանով էլ հաստատված, այսինքն գրած է մի բան, հա, բայց իրականում այլ բան է օգտագործվում, դա արդեն նմուշառման դեպքում նոր կարող ենք իմանալ հստակ ինչ արդյունք կա դրա մեջ։ Այո, այո, միանշանակ, եթե մտնում ենք ստուգման, յուրաքանչյուր ապրանքից, սկսած աղից մինչև պատրաստի ապրանք նմուշառման։ Այլ հարցեր չունեք, արձագանք չունեք, Նվարդյան, հա։ Ես, պարոն Հարությունյան, ձեր թույլտվությամբ մի քանի հարց տամ, որոնք բոլորը վերաբերում են բյուջեին։ Նախ ես կուզենայի ձեր դիրքորոշումը նաև լսել պարոն Հովհաննիսյանին իմ տրված հարցի նկատմամբ։ Արդյոք ազգային ժողովի բյուջեն չեմ ասում ավելացնելով, բայց նվազեցնելով մենք նպաստում ենք խորհրդարանական կառավարման ձևի ամրապնդմանը, հաշվի առնելով, որ մյուս տարի մենք ունենալու ենք ընտրություններ, ձևավորվելու է նոր ազգային ժողով, որտեղ ենթադրաբար կարա թիվը պահպանվի, կարա ավել լինի պատգամավորների, սա ենթադրելու է որոշակի լրացուցիչ ֆինանսական ծախսեր եւ ընդհանրապես էլի ազգային ժողովի ինքնաբավության տեսանկյունից իմ կարծիքով մի փոքր վերաբերմունքը օրենսդիր մարմնի նկատմամբ, որը նաև հաստատում է բյուջեն, մի փոքր այլ պետք է լինի, բայց քավ լիցի ես որևէ եղանակով չեմ ուզում գերատեսչական շահ պաշտպանեմ, չէ լավ տարբերակը մի հաստատեք, մի ընդունեք, չէ դու չես կարա երկիրը կանգնեցնես, որովհետև մի փոքր բան է, մի փոքր բան է անհամաձայնությունն ես, թեև ասեմ ձեզ, Ֆրանսիայում շարունակվող ճգնաժամը շատ դեպքերում պայմանավորված է բյուջեի հաստատումով։ Դե սա իգիտություն, չեմ սպառնում, չէ։ Պարոն Հարությունյան, տեսեք, բայց մի քանի հարց կա, որոնք չեմ կարա չտամ։ Հիմա տեսեք, նայում ենք 2024 թվականի հաշվետվություն, օրինակ վերապատրաստումների մասով։ Վերապատրաստումների թիվը նվազում է եւ տրված է բացատրություն։ Նվազել է այս թիվը, որովհետև մենք նախատեսում ենք վերապատրաստման ենթակա քաղցածառայողների թիվը տարեցտարի նվազեցնել։ Սա 24 թվականի բացատրությունն է։ Գալիս ենք 25 թվական, հա, եւ 26 թվականի բյուջե, վերապատրաստված բոլոր խմբերում ընդգրկված քաղաքացիական ծառայողների հանրագումարը 24-ին 863, 25-ին նախատեսվել է 1000, այն պարագայում, երբ որ 24-ին մենք ասել ենք, որ գնում ենք նվազեցման։ Իսկ 26-ի համար նախատեսված է 1008։ Նոր պարոն Հովհաննիսյանը պնդում էր, որ մենք պետք է քիչ ռեսուրսներով ավելի շատ արդյունքի հասնենք։ Սա օրինակ հարց, որի պատասխանը շատ հետաքրքրական է, որովհետև կամ մենք վերապատրաստումների քանակը իրոք ավելացնում ենք եւ սա կարևոր է, իմ կարծիքով կարևոր է, եթե դա իրական վերապատրաստում է, կամ պետք է որոշակի առումով ունենանք պատասխան։ Պարոն Հարությունյան, ես ձեզ էլ այս հարցը պետք է տամ, հատկապես տեսչական մարմինների հետ կապված, տեսչական մարմինների ղեկավարներին կտամ։ Մեզ համար շատ կարևոր են արդյունքային ցուցանիշները։ Մեր մոտ